Warum kommt er dann mal? Ich geh nicht weiter.
Ciertin, iar că anon. Arșana Pati Haosan, e tante sa cam verelci. Să e mândră. Acum hai te urcare în Carapețeană merete, te etagă în ce cartie am agorțat să-mi călne, dermă ce în costă. Dacă ce când ar că dermă. Հակակարոշչական քրուսիկներ են տարածվում Շերբանից, դուք որպես Հայաստան դաշինքի առաջնորդ, ինչպես եք մեկնաբանում դա, ինչ նպատակ այն կարող է հետապնդել։ Առաջերտին կոպիտ օրենքի խախտումը քաղաքում տեղադրված են հազարավոր տեսախցիկներ, արդեն կան նաև կադրեր ցանցում և այն փաստը, որ մինչ այսօր չի հայտնաբերված, թե դա ով է արել, ուղղակի մեծ կասկած է առաջացնում, որ դա արվում է իշխանության կողմից կամ իրենց ուղղորդությամբ։ Եվ եթե մոտակա ժամանակներում 1-2 ժամվան ընթացքում ոստիկանությունը չհայտնաբերի հանցագործներին, ապա մենք կհամարենք և կհայտարարենք, որ դա արվում է իշխանության կողմից։ Նախագահ Արմեն Չարչյանի վերաբերյալ ձայնագրությունը հետ հրապարակվել, կալանավորվեց, ավելի ուշ ազատ արձակվեց։ Ձեր գնահատմամբ ձեր ցուցակի պատգամավորի թեկնածուի կողմից այդ վարքագիծը նորմալ էր, և նա ասում է ցուցակները ես նայելու եմ, ով է քվեարկելով, ոչ, այսքան ուղղորդում։ Ընդհանրապես աբսուրդը ձերբակալումը աբսուրդի ժանրից էր, չեմ կարծում, որ այստեղ որևէ հիմք էր կար ձերբակալության։ Պարոն նախագահ, ինչ է ուղղորդի չկար քաղաքացիներին մասին 3 լրացանոր է։ Իր կարծիքն ասել եւ այդ տեսանկյունից չեմ կարծում, որ որևէ ճնշման։ Պարոն նախագահ, ինչ է կարծում քաղաքացի իրավախախտումների մասին 3 լրացանոր է, բայց օրինակ Նիկոլ Փաշինյանը խախտեց, դա էլի եղանուշ էր, որոնք ինչպես է կարհասարակ սրան վերաբերում։ Բարեբախտաբար կենտրոնական ընտրական հանձնաժողով արձագանքեց խախտմանը եւ կարծում եմ, սա ուղղակի ցույց է տալիս այս իշխանության դեմքը, որ
որևէ հարգանք չունեմ օրենքի նկատմամբ, չեն ունեցել այս 3 տարվա ընթացքում եւ շարունակում են չունենալ նույնիսկ ընդհանրապես։ Իսկ հետ ընտրական ինչպեսի զարգացումներ եք կանխատեսում։ Եվ ներեցեք լրացնեմ, եթե դուք իշխանություն։ Նայեք առաջ, նայեք առաջ չգնանք։ Ընտրություններից հետո կերեւ։ Մեծամասնություն ձեզ հավաքելու դեպքում։ Մեծամասնություն չհավաքելու դեպքում։ Այսինքն լինելու են ինչ որ հավաքներ, եթե մեծամասնություն չկա։ Իսկ ինչ եք մեծամասնություն չհավաքեք։